Հարգելի գործընկերներ, ես իհարկե լսելով բոլորիդ մտահոգությունները ՏԻՄ-ի անկախության հետ կապված, վերահաստատում եմ այն պնդումը, որ այս նախագիծը միանշանակ շատ կարևոր է, սա զգոնություն կբերի համայնքներում ունենալով մեծ բյուջե եւ համայնքի ղեկավարը կամ ավագանին, նույն ինքը ավագանին, իրենք պետք է նաեւ այս օրենքը ընդունումից հետո նախաձեռնեն ունենալ աշխատակազմում մասնագետներ, բյուջեն այնպես հատկացնեն, որ ներգրավեն գնումների եւ մնացած իրավաբանի, չգիտեմ, հնարավոր բոլոր կարողություններով, բարձր մասնագիտական կարողություններով աշխատակազմ, որպեսզի իրենք օրինականության հետ որևէ խնդիր չունենան։ Եւ ես չեմ կարողանում այն ընկալումը չեմ հասկանում, որ ինչու ենք փորձում համայնքին տալ, իրենք անկախ են եւ ազատ են, բայց պետքա ունենան օրինականության սկզբունքը, պետքա պահպանեն։ Պետք չի գնալ դա էական խախտումներ հայտնաբերել նոր դատախազություն։ Դատախազություն իրավասություն ունի ստուգում անելու էական խախտում եւ հանցակազմ տեսնելու դեպքում։ Մենք չենք խոսում հանցակազմի մասին։ Այս նախագիծը պոտենցիալ հանցակազմ փնտրելու մասին չի համայնքներում եւ իրենց գործունեության մեջ։ Եւ այո, ես նաև կխնդրեմ նախաձեռնել ունենալ, որ համայնքները այսուհետ ունենան պարտադիր ներքին եւ արտաքին աուդիտ։ Դա հաշվետվողականության ձև է եւ շատ կարեւոր է։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։